2026 թվականի հունիսի 7-ի հերթական ընտրություններին մասնակցելու նպատակով Քոչարի ազգային վերածնունդ եւ ազգային զարթոնք կուսակցության կողմից ներկայացված փաստաթղթերը լրացնելու համար 48 ժամ տալու մասին հարցն է, տիկին զեկուցող տիկին Մարկոսյան, համեցեք տիկին Մարկոսյան։ Շնորհակալություն։ Ազգային ժողովի 2026 թվականի հունիսի 7-ի հերթական ընտրություններին առաջադրված Քոչարի ազգային վերածնունդ եւ ազգի զարթոնք կուսակցության կողմից 2026 թվականի ապրիլի 23-ին Կենտրոնական ընտրական հանձնաժողով են ներկայացվել գրանցման համար անհրաժեշտ փաստաթղթերը։ Փաստաթղթերի ուսումնասիրությունից պարզվել է, որ Քոչարի ազգային վերածնունդ եւ ազգի զարթոնք կուսակցության կողմից ներկայացված ցանկի փաստաթղթերի ցանկից բացակայում է ընտրական գրավի մուծման անդորրագիրը, ինչպես նաեւ ներկայացված ընտրական ցուցակում ընդգրկված թեկնածուներ Մարինե Վիլյամսի Այրումյանի հերթական համարը 51, ներկայացված փաստաթղթերի ցանկից բացակայում է վերջին 4 տարում միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացի հանդիսանալու եւ վերջին 4 տարում Հայաստանի Հանրապետությունում մշտապես բնակվելու մասին տեղեկանք։ Սարգիս Հայկազունի Սարգսյանի 62-րդ հերթական համար փաստաթղթերից բացակայում է հայերենին տիրապետելու հանգամանքը հավաստող փաստաթղթի պատճենը։ Սուսաննա Միշիկի Երեմյանի 70-րդ հերթական համար փաստաթղթերի ցանկից բացակայում է հայերենին տիրապետելու հանգամանքը հավաստող փաստաթղթի պատճենը։ Արայիկ Վարդանյան Պետրոսյան 79-րդ հերթական համար փաստաթղթերը ամբողջ փաթեթն է բացակայում, փաստաթղթերի ամբողջական փաթեթը։ Հիմք ընդունելով ընտրական օրենսգրքի 84-րդ հոդվածի 2-րդ եւ 7-րդ մասերը, Կենտրոնական ընտրական հանձնաժողովը գտնում է, որ անհրաժեշտ է տրամադրել 48 ժամ ժամանակ նշված դիմումին կից փաստաթղթերը լրացնելու համար։ Առաջարկում եմ որոշման նախագիծ. Քոչարի ազգային վերածնունդ եւ ազգի զարթոնք կուսակցությանը տալ 48 ժամ վերոնշյալ փաստաթղթերը լրացնելու համար։ Տրվող ժամկետը լրանում է 2026 թվականի մայիսի 2-ին ժամը 18:00-ին։ Սույն որոշումը ուժի մեջ է մտնում նիստում հրապարակվելու պահից։ Սույն որոշումը կարող է բողոքարկվել Հայաստանի Հանրապետության վարչական դատարան օրացույցային 3 օրվա ընթացքում։ Այ հիմա պիտի կներկայանաք դուք։ Արտակ Սարգսյան, Քոչարի ազգային վերածնունդ եւ ազգի զարթոնք կուսակցության նախագահ։ Ուրեմն, ձեր կոլեգաները տեղյակ են, տիկին Մարկոսյանը տեղյակ է, ձեր կառույցը տուպիկի մեջ էր, հակակոռուպցիոնը տուպիկի մեջ էր, մեզ հաշիվ չէին բացում, դիմել եմ հակակոռուպցիոն, որպեսզի թույլատրություն տան իմ անձնական հաշիվը Պարոն Սարգսյան, մենք տուպիկի մեջ չենք, պիտի ուղղակի, պարոն Սարգսյան։ Որոշում չեք տվել։ Ձեր ազգանունը չգիտեմ, ձեր կողքը նստած պարոնը ասում է, մենք ոչ մի բան չենք կարող անել, կենտրոնական բանկ դիմել ենք, կոմերցիոն բանկերին դիմել ենք, հարց չենք կարող լուծել։ Այդ հենց այս կառույցը չի կարող։ Դիմել եմ հակակոռուպցիոն խնդրանքով, որ խնդրում եմ կոռուպցիա չհամարել եւ թույլատրել անձնական հաշիվս օգտագործեմ գրավի համար։ Երեկ հակակոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը նամակը տվել է, որ դեմ չեն, որպեսզի ես իմ անձնական հաշիվը օգտագործեմ գրավը վճարելու համար։ Եվ հաշվի առնելով, որ վաղը շաբաթ է, հնարավոր է բանկերը չաշխատեն եւ այդ գումարը հավաքելու համար 48 ժամը մեզ հերիք չի եւ չի ապահովում հավասար պայմանները բոլորի հետ, խնդրում եմ մեզ 48 ժամից ավել ժամկետ տալ։ Աշխատանքային օր լինի, ոչ թե շաբաթ օր։ Եվ հիմա մինչև նիստը վերջանա, բանկերը փակվելու են։ Մեզ տրամադրեք ողջամիտ ժամանակ աշխատանքային օրեր։ Գրությունների պատճեները ձեզ ուղարկված է, կոռուպցիայի կանխարգելում ուղարկված է, մենք խնդրում ենք եւ պահանջում ենք օրենքով սահմանված հավասար պայմաններ բոլորին ապահովելու պատճառով մեզ տրամադրեք ավել ժամանակ։ Մնացած ոչ մի թղթի հետ մենք խնդիր չունենք։ Ավարտեցիք, պարոն Սարգսյան։ Պարոն Սարգսյան, նախ դուք, եթե չեմ սխալվում, ոչ թե հակակոռուպցիոն կոմիտե եք դիմել, դուք կարող եք կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով դիմել, եթե ուզում եք։ Երկրորդը, դուք ձեր գրավի համար պիտի Կենտրոնական ընտրական հանձնաժողովից հարցնեք, օրինակ, կարող եք գնալ եւ ձեր անձնական հաշվեհամարից մուծում կատարել։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի անդամները այստեղ նստած են, որևէ մեկը ձեզ ասել է, որ դուք անձնական հաշվի համարից իրավունք չունեք։ Իհարկե, ասել ենք, հարցրել եմ, եթե անձնականից վճարեն, կոռուպցիա համարվելու է, ասել է, պարոն, ասել է, այո, համարվելու է։ Այդպիսի բան չի եղել, ներողություն խնդրում։ Ես հիշացնեմ, որ դեռ նախ ասեմ, իմ ազգանունը Սմբատյանն է։ Դուք շատ լավ այդ օրը գիտեիք իմ ազգանունը, չգիտեմ ինչի եք այսօր մոռացել։ Եվ դուք հարցրեցիք հետևյալը, ընդ որում հարցրեցիք միջանցքում, ներքևում, երբ որ դուք խոսում եք, երբ որ դուք մի ընդհատեք, պարոն Սարգսյան, մի ընդհատեք, ես ձեզ լսում եմ։ Պարոն Սարգսյան, մի ընդհատեք, լսեք, լսեք։ Առաջինը, երբ որ մեզ կանչել են դահլիճ, եղել է ժողովի ժամանակ, պարոն Բաբոյան, հա, տեղեկացվել է պարոն Բաբոյան։ Բաբիկյան։ Բաբիկյան։ Տեղեկացվել է պարոն Բաբիկյանը, պարոն Բաբիկյանը համարը փոխանցել է, ասել է, ես այդ հարցը կլուծեմ։ Անցել է մի քանի օր, հարցը չի լուծել։ Հանդիպել ենք պարոն Բաբիկյանին և պարոն Սմբատյանին։ Ներքևը ասել ենք, հարցը չլուծվեց։ Ինչ ենք անում, անձնական հաշվից պարոն Սմբատյանը ասեց, վճարեք, ասի կոռուպցիա համարվելու է, թե չէ, ասեց իհարկե համարվելու է։ Ես նման բան չեմ ասել, կթողեք մենք էլ խոսենք, մեր նիստին կարելի է, որ մենք էլ խոսենք։ Լավ։ Ես նման բան չեմ ասել, դուք ասել եք, իսկ կարող է հետո համարվի դա կամ խնդիր լինի, ձեր հարցը կոռեկտ էլ չէր նորմալ և նաև չէր վերաբերվում մեզ, ինձ ոչ գրագետ ձևակերպած հարց էր, ես ասեցի, կարող է, դա մեր խնդիրը չի, որ դուք թողեք վերջացնեմ։ Դա մեր խնդիրը չի, որովհետև դուք, քանի որ կուսակցության անունից վճարում եք կատարելու, դուք արդեն կարող եք գործ ունենաք կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի հետ։ Դա մեր խնդիրը չի։ Դուք եթե ձեր անձնական հաշվից վճարեք գրավը, մենք դա կընդունենք, որ դուք վճարել եք գրավը։ Մենք խորհուրդ ենք տալի կուսակցություններին վճարել իրենց կուսակցության հաշվից հետևյալի համար, որ երբ որ հետ ստանան գրավը, խնդիր չունենան, քանի որ մենք գրավը փոխանցում ենք կուսակցությանը, դա կուսակցության գումարն է։ Հիմա դուք հարցրել եք, կարող եմ ես իմ անձնական հաշվից գումարը վճարել, ասել եմ, կարող եք։ Ինձ տվել եք մի հարց, որը մեր, նորից եմ ասում, ինստիտուտի հետ ոչ մի կապ չունի։ Իսկ կարող է դա համարվել հետո կոռուպցիա։ Ասել եմ, դրա այդ հարցը կպատասխանի կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը։ Ես չեմ կարող այդ հարցին պատասխանել։ Եվ երկրորդը, և երրորդը, ուզում եմ լրացնել, որ եթե երեկ ստացել եք դուք պատասխան, որ դուք կարող եք վճարել, երեկ, այսօր ամբողջ օրը, որ աշխատանքային օր է, բոլոր բանկերը աշխատում են, դուք այդ վճարը չեք կատարել։ Չեմ կարծում, որ դուք չգիտեք, որ կան բանկեր, որ աշխատում են նաև այս ժամից երկար։ Կան բանկեր, որ աշխատում են շաբաթ և կիրակի օրերը։ Չեմ կարծում, որ դուք չգիտեք և կարող եք այդ վճարը անել։ Հիմա դուք եկել եք այս ամեն ինչ այստեղ ուզում եք շոու սարքեք, քաղաքական հայտարարություններ եք անում, ես վերջացնում եմ։ Խնդրում եմ, թող թույլ տվեք մենք աշխատենք։ Պարոն Սարգսյան, դուք որ խոսում էիք, ձեզ չէին ընդհատում։ Հիմա էլ ձեզ հնարավորություն կտվի խոսել։ Եթե պարոն Սմբատյանի խոսքի մեջ որևէ վիրավորական բան կար, ես ներողություն եմ խնդրում։ Եթե ինչ-որ մեկը ստեղ վիրավորել է մյուսներին, դա դուք եք մեզ վիրավորել մի քանի անգամ ձեր խոսքում, հա։ Այնպես որ շոու սարքելը վիրավորանք չի։ Մարդիկ կան, որ դա արհեստավարժ իրենց համար աշխատանք է։ Եվ խնդրում եմ, հենց այժմ նիստից հետո ես կարող եմ ասել ձեզ մի քանի բանկ, որ դեռ աշխատում են, այդ թվում հայտարարում եմ Հյուսիսային պողոտայի վրա գտնվող ID բանկը, կարող եք գնալ և վճարել, մինչև ժամը 9 աշխատում է։ Բանկեր կան, որ աշխատում են շաբաթ, կիրակի։ Հիմա շոու չասեմ, դուք դրան անվանեք, ձեր ստեի ելույթը ինչի համար է։ Այսօր ամբողջ օր ինչի չեք վճարել։ Դրամահավաքի համար ժամանակ պետք է ունենանք, թե չէ։ Կոռուպցիայի կանխարգելումը մեզ նամակը տվել է երեկ։ Դրամահավաքի Պարոն Սարգսյան, պարոն Սարգսյան, դուք երբ որ եկել եք առաջադրման փաստաթղթերը ներկայացրել եք, ենթադրվում է, որ դուք արդեն ունեցել եք գումարը։ Ձեզ հնարավորություն, ես ինչպես հասկացա սկզբից ձեր ներկայացրածից, դուք երբ որ փաստաթղթերը ներկայացրել եք, ունեցել եք գումարը, բայց չեք կարողացել մուծել։ Կուսակցության անդամների Պարոն Սարգսյան, այդ դեպքում, պարոն Սարգսյան, դուք ենթադրում եմ, որ ունեցել եք կուսակցության անդամներ, ունեցել եք պետք է հավաքեի տունը։ Ես չգիտեմ, պարոն Սարգսյան, դա ձեր, պարոն Սարգսյան, ձեր ընտրական գրավն է, դուք հնարավորություն ունեիք մուծելու կուսակցության հաշվից եւ ինչպես հասկանում եմ, ձեր այստեղ, պարոն Սարգսյան, ինձ զուգահեռ մի խոսեք։ Չունի, դուք ասում եք բան։ Պարոն Սարգսյան, եթե սպասեք, երբ որ ես խոսեմ, կավարտեմ, նոր ձեր ասելիքը կասեք։ Լսում եմ, առանց գոռալու, հա, դուք ստեղ մեր հաշվին աշխատավարձ ստացող Պարոն Սարգսյան, այո, այո, ես, այո, ես, պարոն Սարգսյան, ես Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հաշվին աշխատավարձ եմ ստանում, եւ ես պահանջում եմ, որպեսզի դուք Հայաստանի Հանրապետության Կենտրոնական ընտրական հանձնաժողովի շենքում գտնվելուց պահեք ձեզ վայել, ինչպես պահանջում է Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ Ես էլ պահանջում Դուք, պարոն Սարգսյան, ես լռեք, պարոն Սարգսյան, լռեք, որովհետեւ դուք հիմի խանգարում եք։ Դուք իմ բարձրադասը չեք, որ ինձ հրաման տաք։ Դուք եք իմ վրա աշխատում, ոչ թե ես։ Պարոն Սարգսյան, Մի րոպե հասկանաք։ Պարոն Սարգսյան, դուք ինչու եք եկել, պարոն Սարգսյան, ինչու եք եկել Կենտրոնական ընտրական հանձնաժողով։ Ժամը հերիք չի։ Պարոն Սարգսյան, ուրեմն, պարոն Սարգսյան, պարոն Սարգսյան, ընտրական օրենսգիրքը պահանջում է, որպեսզի դուք, այսինքն դուք չէ, Հայաստանի Հանրապետությունում գրանցած այն կուսակցությունները, ովքեր որ առաջադրվում են, ցանկանում են առաջադրվել Հայաստանի Հանրապետության ԱԺ ընտրություններում, ի թիվս այլ փաստաթղթերի, ներկայացնեն նաև 7.5 միլիոն դրամի ընտրական գրավի մուծման անդրագիր։ Օրենքը ինչ ասում ձեր համար, որ պետք է Պարոն Սարգսյան, պարոն Սարգսյան, պարոն Սարգսյան, կրկին ձեզ հորդորում եմ, որպեսզի դուք, որպեսզի դուք, պարոն Սարգսյան, որպեսզի դուք ԿՀ նախագահին զուգահեռ չխոսեք եւ պահպանեք հանրային շփման տարրական կանոնները, որպես կուսակցության նախագահ, եւ ընդունում եմ, որ դուք Հայաստանի Հանրապետության Արդարադատության նախարարության կողմից գրանցված կուսակցության նախագահ եք, եւ ակնկալում եմ ձեզանից, որպես քաղաքական հավակնություն ունեցող, որպես կուսակցության առաջնորդի, դրսևորել հանրային վայրում, այդ թվում Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նիստերի դահլիճում, պատշաճ վարք, այն է լսել դիմացինին եւ միայն խոսքի իրավունք ստանալուց հետո նոր արտահայտվել։ Եվ պարոն Սարգսյան, Վարքի կանոնները կպցրեք դրան վրա, Պարոն Սարգսյան, պարոն Սարգսյան, դուք, խոսքի իրավունք տվողը։ Պարոն Սարգսյան, այստեղ, պարոն Սարգսյան, այստեղ ես եմ խոսքի իրավունքը տալիս եւ կարծում եմ, որ դուք երբ որ գալիս եք Կենտրոնական ընտրական հանձնաժողով, երբ որ ձեր փաստաթղթերը ներկայացնում եք Կենտրոնական ընտրական հանձնաժողով, տեղյակ էիք, ինչ է, ինչ է, Օրենքի վրա խոսք երբեք տալ որ օրենքով, եթե խնդրեմ, Պարոն Սարգսյան, ես մերժում եմ, եթե օրենքով է, դուք ինձ խոսք Պարոն Սարգսյան, հիմնվեք օրենքի Պարոն Սարգսյան, ուշադիր լսեք։ Խոսք տալիս։ Պարոն Սարգսյան, մենք որոշման նախագիծը ներկայացրեց, կներկայացնեմ իմի քվեարկության։ Երբ որ որոշումը ընդունվեց, դրանից հետո դուք հնարավորություն ունեք որոշումը բողոքարկելու դատական կարգով, եթե որոշման հետ համաձայն չեք, եթե համարում եք, որ որոշումը անօրինական է։ Համեցեք, դե այդ դեպքում այսքանով, պարոն Սարգսյան, այսքանով, Վախենում եք ժողովուրդը հանրություն Պարոն Սարգսյան, պարոն Սարգսյան, զբաղեցրեք ձեր տեղը, այսքանով ձեր, պարոն Սարգսյան, ձեր դիրքորոշումը, պարոն Սարգսյան, Ինչ է, Հովակիմյան, Հովակիմյան, հա, ճիշտ եմ հիշում։ Այո, պարոն Սարգսյան, ճիշտ եք հիշում, որովհետև ենթադրում եմ գոնե փաստաթղթերը ստորագրելուց տեսել եք ում եք դիմում ստորագրել։ Մեր վրա աշխատողն է, դուք մեզ չեք կարա տեղ ցույց տաք, դուք մեզ չեք կարա ձայն տաք, չկա այտենց իրավունք, դուք կարդացիք մեր օրենքի սահմանված քայլերը։ Հիմա խնդրում եմ, օրենքի վրա հիմնվելով ասել Կենտրոնական ընտրական հանձնաժողովը, որ օրենքի համաձայն պետք է ապահովի բոլոր կուսակցություններին հավասար պայմաններ։ Խնդրում եմ, հիմնվեք այդ օրենքի վրա։ Եթե չգիտեք այդ օրենքը, ես ձեզ կհուշեմ։ Հիմնվեք այդ օրենքի վրա, ասեք, որ ձեր գործը այն է, որպեսզի ապահովեք տեխնիկական պայմանները եւ բոլոր կուսակցություններին ապահովեք հավասար պայմաններ։ Հիմա մեր հանդեպ ձեր համակարգը թերացել է 4 անգամ։ Բոլոր կուսակցություններին տվել եք վահանակների հնարավորություն, մեր կուսակցության այդ օգտատերի բաժնում վահանակները բացակայում են, որպեսզի մենք չկարողանանք մասնակցել այդ գովազդային վահանակներին։ Գրանցված կուսակցությանը Տիկին Այվազյանը 2 անգամ հեռացրել է, էլի դրել է տեղը։ Հեռացված ցուցակում մարդկանց համակարգը հետ է բերել։ Կրկնակի մուտքեր է արել համակարգը, որ կրկնակի մուտք ես հարց եմ տալի բոլոր կուսակցություններին, մենակ մեր կուսակցության հանդեպ է այս համակարգի թերացումները, թե ոչ, եթե ոչ, ուրեմն ձեր համակարգը սխալ է, դուք ձեր գործը չեք արել։ Եթե մենակ մեր կուսակցության հանդեպ էր, այսինքն ստեղ արդեն գալիս է քաղաքական կոնտեքստը։ Հիմա դուք թերացել եք ապահովել Քոչարի ազգային վերածնունդ եւ ազգի զարթոնք կուսակցության հավասար ընտրական պայմանները օրենքով սահմանված։ Ձեր գործով, ես ձեզ աշխատավարձ եմ տալիս բոլորիդ, որ ստեղ նստած ձեռ եք բարձրացնում, որ դուք ինձ ապահովեք իմ ընտրողների հետ, 5700 կուսակցության անդամների հետ, մեր ուժին ապահովեք հավասար պայմաններ բոլորի հետ։ Եվ դուք թերացել եք։ Հիմա մենք դիմում ենք մինչև քվեարկելը, ողջամիտ ժամանակ, նախադեպ է, չէ՞, եղեք, սրանից առաջ 4 նախադեպով դուք գնացել եք մեզ այդ փոխել եք համակարգը, հա, 4 նախադեպով, ասել եք օրենքի պահանջը չենք կարա փոխենք, կրկնակի մուտքեր ա եղել, որ ձեր համակարգը սենց իդեալական համակարգը թերացել է մեր հանդեպ, մեր կուսակցության հանդեպ 4-ը թերացում, հա, ոնց կլինի սենց, հա։ Հիմա դուք եկել եք ստեղ, ասում եք, ես ձեզ խոսք եմ, դուք ինձ խոսք չեք կարա, ինձ խոսք ա տվել իմ ընտրողները, իմ ժողովուրդը, եւ ես ձեզնից պահանջում եմ, որպեսզի ապահովեք հավասար պայմաններ մյուս կուսակցություններին, ինչպես որ ապահովել եք, եւ ողջամիտ ժամանակ տաք, ոչ թե շաբաթ օր լինի, կիրակի օր լինի, այլ մեր կուսակցությունը մի հատ էլ նախադեպ քննարկեք, քվեարկեք, ոնց որ քվեարկեցիք նախադեպ թերացումների հանդեպ եւ փոխեցիք ձեր թերացումը, ձեր թերացումները բարդում էիք մեր վրա, թե մենք ենք թերացել։ Պարոն Սարգսյան, կարող եք ասել, որքան եք խոսելու, որքան եք խոսելու, որովհետեւ մենք էլի հարցեր ունենք։ Ձեզ որքան ժամանակ է պետք խոսելու։ Դուք ինձ պետք է չասեք, որ ձեր գործն է։ Պարոն Սարգսյան, այ արդեն, պարոն Սարգսյան, դուք գտնվում եք Կենտրոնական ընտրական հանձնաժողովի շենքում։ Եվ ձեր կարծիքը, պարոն Սարգսյան, Օրենքի վրա հիմնվեք, ես ձեզ ասում եմ, ինձ մի Պարոն Սարգսյան, ասեք, օրենքի վրա, պարոն Սարգսյան, օրենքով ինձ կարող եք լրացնել, օրենքի հիմնվեք օրենքի վրա, դուք կարողանում եք ինձ ապահովել արդար Պարոն ընտրություններ։ Սարգսյան, ուզում եմ ձեզ համար ընթերցել Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նորմատիվ որոշումը, իրավական ուժի մեջ է, չի վիճակվել, գործում է, նիստը վարողը կարող է ձեզ թույլ տալ ելույթ ունենալ ընդամենը 5 րոպե, հոդված չի դա, Կենտրոնական 5 ընտրական րոպեն պահել եք ժամանակ։ Դուք վաղուց այդ Չէ, 5 րոպե, րոպե ժամանակ խնդրում եմ մի րոպե լսեք։ Հիմիկվանից Կենտրոնական ընտրական հանձնաժողովի Սարգսյան։ 2025 թվականի մարտի 28-ի 34 ն որոշումն է, եւ ստեղ նստած յուրաքանչյուրը, դահլիճի մյուս կողմում չգիտեմ, բոլորը աշխատավարձ ստանում են Հայաստանի Հանրապետությունից եւ եկամտահարկը սահմանված կարգով մի բան էլ ավել վճարում են։ Դուք մեր գործատուն չեք, այդ հայտարարությունը հետայսու չանեք, մի րոպե ինձ լսեք։ Եվ պարոն Հովակիմյան, ես հիմա պահանջում եմ որպես ԿՀ փոխնախագահ, այլևս զրկել պարոն Սարգսյանին խոսելու իրավունքից, մենք հասկացանք, լսեցինք եւ որոշման նախագիծը, եթե տիկին Մարկոսյանը նախագծում այլ փոփոխություններ եւ լրացումներ չունի, դնել քվեարկության։ Եվ մի դիտարկում էլ եմ ուզում պարոն Սարգսյանի համար ներկայացնել, որ Դուք նստած լսում եք, որ բոլոր որոշումներում տրվել է 48 ժամ ժամանակ։ Դա ընտրական օրենսգրքի, սահմանադրական օրենք 84 հոդվածի պահանջ։